Եվ շատ կարևոր է արձանագրել, որ 2019 թվականի արդյունքներով առաջին 1000 խոշոր հարկ վճարողների վճարած հարկերի ծավալը նախորդ տարվա համեմատ ավելացել է 13%-ով, իսկ 2017 թվականի համեմատ 31%-ով։ Սա ինչի՞ եմ հատուկ ընդգծում ցույց տալու համար, որ այս հարկային եկամուտները, ինչպես էլի շատ երկար տարիներ ընդունված էր ասել կամ բողոքել, ոչ թե փոքր եւ միջին, այսպես ասած, անտեր բիզնեսներից են հավաքվել, այլ մեծամասամբ այս ցուցանիշները ապահովել են խոշոր հարկատունների շնորհիվ կամ միջոցով։ 2018 թվականի մայիսից մինչև 2019 թվականի վերջ հավելյալ Հայաստանի Հանրապետությունում ի հայտ է եկել, այսինքն ստվերից դուրս է եկել կամ ստեղծվել է ավելի քան 87,000 աշխատատեղ։ 2019 թվականի երրորդ եռամսյակի դրությամբ Հայաստանում գործազրկության մակարդակը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ նվազել է 2.1%-ային կետով, իսկ զբաղվածության մակարդակը աճել է 2.5%-ային կետով։ Սա ասում եմ ի ցույց այն բանի, որ կառավարության ծրագրում գրված քաղաքականությունը զբաղվածության խթանման, գործազրկության կրճատման ուղղությամբ շատ էական եւ շոշափելի արդյունք է արձանագրել 2019 թվականին։ Հաշվետու տարում նորոգվել եւ հիմնանորոգվել է 460 կիլոմետր ճանապարհ, որից 110 կիլոմետրը կառավարության սուբվենցիոն ծրագրերով։ Սա մի հիմնական մասով բյուջեի լրացուցիչ եկամուտների հաշվին։ 2019 թվականի վիճակագրական վերջին տվյալների համաձայն 2018-ի ընթացքում կառավարությանը հաջողվել է 2.2%-ային կետով նվազեցնել աղքատության մակարդակը եւ այն հասնել 23.5%-ային կետի։ Ծայրահեղ աղքատության մակարդակը նույն ժամանակահատվածում նվազել է 1.4-ից մինչև 1%։ Ես ուզում եմ հիշեցնել, հարգելի գործընկերներ, որ իմ քայլը Դաշինքի նախընտրական ծրագրում որպես նպատակ արձանագրված է ծայրահեղ աղքատության վերացումը մինչև 2023 թվականը, եւ այս տեմպով, եթե մեզ հաջողվի այս տեմպով շարունակել, մեզ դա կհաջողվի անել, եւ նաեւ ըստ էության պետք է արձանագրել, որ համենայն դեպս նախ ճգնաժամային շրջանում մենք ունեցել ենք աղքատության ամենացածր պատմական մակարդակը Հայաստանի Հանրապետությունում։ Հաշվետու ժամանակահատվածում Հանրապետությունում միջին անվանական աշխատավարձը ավելացել է 5.8%։ 2019 թվականի հունիսի 1-ից զինված ուժերի զինծառայողների ամսական վարձատրությունը կախված ծառայության վայրից և պայմաններից բարձրացել է մինչև 30%-ով, սեպտեմբերի 1-ից հանրակրթական դպրոցների շուրջ 38,000 ուսուցիչների, բարձրագույն ուսումնական հաստատությունների 2,600 դասախոսների, առաջին օղակի 10,000 բուժաշխատողների աշխատավարձերը բարձրացել են 10-30%-ով։ Հոկտեմբերի 1-ից փրկարարած ծառայության սպայական անձնակազմի և կրտսեր խմբի աշխատավարձը բարձրացել է մինչև 52%-ով։ 2020 թվականի հունվարի 1-ից քրեակատարական ծառայողների աշխատավարձը բարձրացել է 30%-ով։ 2020 թվականի հունվարի 1-ից նվազագույն աշխատավարձը 55,000-ից բարձրացել եւ սահմանվել է 68,000 դրամ։ Կառավարությունը 2019 թվականի հունվարի 1-ից բարձրացրել է 64,084 նպաստառուների նպաստների, 3,307 զինվորական կենսաթոշակառուների կենսաթոշակների չափերը, նվազագույնը սահմանելով 25,500 դրամ։ Սա 2019 թվականի հունվարի 1-ից։ Իսկ 2020 թվականի հունվարի 1-ից բարձրացվել է նաև 21,700, չէ, կներեք, էլի 19 թվականի հունվարի 1-ից բարձրացվել է նաև 21,785 աշխատանքային և 7,583 երկարամյա ծառայության զինվորական կենսաթոշակ ստացողների կենսաթոշակները, նվազագույն կենսաթոշակի մակարդակ սահմանելով 25,500 դրամը։ 2020 թվականի հունվարի 1-ից կենսաթոշակների չափը բարձրացել է միջինը 10%-ով։ Հարգելի գործընկերներ, հարկ եմ համարում ընդգծել, որ 2018 թվականի մայիսից մինչև այսօր մենք ավելի քան 1,100,000 մարդու կամ աշխատավարձը, կամ նպաստը, կամ թոշակը ավելացրել ենք, ընդ որում պարտադիր չի, որ դա լինի բյուջեի ուղղակի ֆինանսավորման։ Ուզում եմ հիշեցնել, որ
համահարթ եկամտային հարկի սահմանմամբ հունվարի 1-ից բարձացել են 100,000-ավոր մարդկանց աշխատավարձերը։ Ես էլի ուզում եմ անդրադառնալ, քանի որ գիտեմ, որ շարունակ տարբեր նպատակներում այդ թեման քննարկվում է, պետական ծառայողների և պաշտոնյաների աշխատավարձի բարձրացմանը, ես ուզում եմ կրկին ընդգծել, այո, իմ որոշմամբ դա տեղի է ունեցել և դա տեղի է ունեցել, որովհետև Հանրապետության հրապարակի հեղափոխական հարթակից ես խոստացել եմ, որ պետական ծառայողների աշխատավարձերը կբարձրանան։ Եվ այդ խոստումը ի կատար է ածվել։ Ինչու պարգևավճարների համակարգով և ոչ աշխատավարձերի համակարգով, որովհետև գործող աշխատավարձերի համակարգը, որ այսօր գործում է, իր ստեղծման առաջին օրից դեֆորմացված է, և այսօր մենք հանրային ծառայության բարեփոխումների շրջանակներում այս ողջ պրոցեսը, որը մենք հիմա իրականացնում ենք դեֆակտո որպես աշխատավարձ, դե յուրե որպես պարգևավճար, կտրանսֆորմացնենք ձեր հաստատմամբ և աջակցությամբ որպես աշխատավարձի համակարգ։ Ուզում եմ ասել, որ մենք պլանավորում ենք պետական կառավարման համակարգում, հատկապես դատա իրավական համակարգում ավելացնել աշխատավարձերը, որովհետև մենք համոզված ենք, որ դա է ճանապարհը Հայաստանում արդյունավետ, անկախ դատական համակարգ ունենալու։